2016 թվականին Կառավարության որոշում ընդունվեց միացնել երկու թանգարանները իրար հետ, որը նշանակում է փակել Թամանյանի թանգարանը, որովհետև հազարից ավել նմուշներ հնարավոր չէ ցուցադրել միացյալ թանգարանի մեջ։ Բայց դուք ընդունում եք, որ քաղաքաշինության նախարար Մանուկ Սարգսյանի ուղերը 2016 թվականին։ Այո, ընդունում եմ։ Այո, ընդունում եմ։ Որովհետև կառավարությունը հայտարարեց օպտիմալիզացիայի կամ օպտիմալիզացիայի մասին և նարեկը վերցրեց այդ որպես առիթ, օգտագործեց և ասեց, ես փակում եմ երեք հաստիկը, փակվելու է և միացնում ենք իրար երկու ճանապարհապետությանը մի փոքրիկ ոսկով գցելով մեզ, որ չնայած որ միացնում ենք, բայց վերանվանում ենք, լինելու է Ալեքսանդր Թամանյանի անվան։ Միչև հիմա ոչ էլ պետ է եղել, դատարկ սրաններ կտեսնեք, ոչ էլ նորմալ գործում է։ Չէ կարելի հրաշալի գործող թանգարանը քանդել այդպես ձևով։ Երեք հաստիկ 100-100 դոլարով էդ է նվաճումները, ոչ մի ուրիշ նվաճում չունեն դրին։ Եվ ես դա պնդում եմ։ Եվ երեք տարի ես սպասել եմ, որ նույն Արեք Սարգսյանը ինձ խոսք է տվել, որ ինքը այդ սխալը կուղղի, բայց ոչինչ չէ։ Դրա համար ես եկա Հայաստան, տեսնեմ, թե նոր կառավարությունը ինչպես կարող է ինձ ուժադրել այդ հարցում։ Ես հանդիպեցի քաղաքապետարանում արվեստի բաժնի վարիչ Եղիշե Սարգսյանին, շատ սիրալի խոսակցություն ունեցանք, ամեն ինչը գրանցվեց և ինձ ասվեց, կփոխանցենք Հայկ Մարությանին, եթե ուզենա ձեզ հետ հանդիպել, կհանդիպի, եթե չի ուզենա, չի հանդիպի։ Երկրորդը նախագահին գրեցի, վարչապետին գրեցի, խնդրելով այս անգամ ոչ թե ինչ-որ մի կառույց տալ եւ այլն, ես խնդրում եմ վարչապետից, որպեսզի կառավարական որոշում կայացվի Ալեքսանդր Թամանյանի թանգարանի վերաբացման վերաբերյալ։ Ուրիշ ոչ մի բան պետք չէ, միայն կառավարական որոշում։